Mary Arutisiana. Success, Mary. Ինչ տպավորություն է թողել քո երգը Անդրեի վրա? Կան երգեր, որոնք որ գալիս են եւ մնում են։ Եվ
Չեն ծերանում, նույն զգացմունքներն են արտնացնում մեր մեջ, հանդիսատեսի մեջ, այն սերունդը, որը որ ապրել այդ դժվար տարիները, ներկա է եղել և շնչել է այդ ծուխը, մյուսը, փառք Աստծո, որ այսօր գոնե խաղաղ պայմաններում ծնված սերունդը, որից որ մեկը վստահ եմ, որ դու ես, եկած կանգնած և երգում է այս երգը, բայց մեկ է, այն պորտկումը իր մեջ կա այդ ազատության։ Ես շնորհավորում եմ քեզ, շնորհավորում եմ Էմին և ուզում եմ իսկապես շնորհավորել Էդգարին Գյանջումյան, որ իր գրված երգը այսքան երկար տարիներ արտնացնում է նույն զգացմունքները։ Շնորհակալություն։ Գարիկ, Անդրեյ ասացին, շատ բան չեմ ավելացնի, որովհետև իրոք ամեն ինչ կար իր խոսքի մեջ։ Մերի ջան, հրաշալի երգեցիր, ես կարող եմ ասել ուղղակի, որ նույն այսպես նկարագրեմ, հա, քաշով երգ և քաշով կատարում։ Շնորհակալություն։ Գոր, նախ ուզում եմ ասեմ, որ Մերին այսօր շատ գեղեցիկ է, շատ համահունչ է երգին ամեն ինչը, իր բեմական տեսքը, իսկ երգեր կան, որոնք որ դառնում են դարի և սերունդի, այսպես ասած, սաունդտրեք, այս երգերից մեկներ, և ես հույսով եմ, որ Մերի սերունդակիցներ արդեն, որ սկսեն գեղարվեստական ֆիլմել, հանել այդ ժամանակաշրջանի մասին, այս երգը անպայման կհնչի, ինչ վերաբերվում էր այսօրվա կատարմամբ, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, ճիշտ կատարում, երևի թե Էմին հետո կասի բեկերի ժամանակ ինչա պետք անել ավելի խորացած, բայց ընդհանուր շատ լավ էր ապրես։ Շնորհակալություն, Գոր, ժյուրի երեք անդամները շատ զգոհ են քեզնից, հասկանանք ինչ է կատարվում քո խմբի ղեկավարի, պրոդյուսերի։ Շնորհակալ եմ շատ լավ խոսքերի համար։ Իսկապես ինձ համարել է այս երգը կյանքում շատ մեծ ուժ, ամեն ժոպե, ամեն վարկյան, երբ ես հիշում եմ հայրենիքը և սիրում եմ հայրենիքը, հենց այս երգն է առաջին իմ մտքին գալիս, չգիտեմ ինչու, բայց ամեն դեպքում իսկապես կարողացար հաղթահարել փորձությունը, եթե կարելի է դա այդպես անվանել, և ճիշտ է, այն ամենը ինչ պահանջվում է այն մարդկանցից, ովքեր ընդհանրապես չգիտեն ինչ է պատերազմ և այլն և այլն։ Այո, շատ ավելի դժվար է ներկայանալ այսպիսի երգով, բայց դու հաղթահարեցիր, շնորհակալություն, շատ գեղեցիկ կատարում ես։ Շնորհակալություն։ Մերի ջան, ոնց էիր զգում քեզ այս երգը կատարելիս և արդյոք գոհ ես քո կատարումից ինքդ։ Ինչ խոսքեր կասեիր դու քեզ, եթե նստած լինեիր այնտեղ։ Ես իմ օրինից խոսեմ, սկզբում երգիս ընթացքում ճիշտ ասած ինքս փշաքաղվել էի, հուսամ ստացվեց նաև հանդիսատեսին փշաքաղացնել։ Սպացվեց ըստ ապահարություններին։ Հայրենասիրությունը չի լինում խոսքերով արտահայտել իմ կարծիքով, ես փորձեցի երգով արտահայտել, հուսով եմ ստացվեց։ Մերի օգտին կարող եք քվեարկել 02 համարին, ուղարկելով ձեր SMS-ները 02, և Մերին կշարունակի պայքարը, որը կար այս երգում և որը կարողացավ, ինձ թվում է տեղ հասցնել ձեզ։ Ծափահարություններ, Մերի 02։